Երևան, Մաշտոցի պողոտա 9։ Այս տանն ապրել է ակադեմիկոս, հայ ականավոր հայագետ, բանասեր եւ բառարանագիր Ստեփան Մալխասյանցը։ Ծնվել է 1857 թվականի նոյեմբերի 7-ին Ախալցխայում։ 1874 թվականին ընդունվել է Վաղաշապատի Գևորգյան ճեմարանը։ 1980 թվականին աշխատանքի է անցել Թիֆլիսի Ներսիսյան դպրոցում՝ որպես տեսուչ։ Մալխասյանցի առաջին երկու հոդվածները տպագրվել են Արարատ ամսագրում։ 1920 թվականին կարդացել է իր առաջին հանդիսավոր դասախոսությունը նորաբաց Երևանի պետական համալսարանում։ Մալխասյանցը եղել է Սուրբ Էջմիածնի Մայր Աթոռի հոգևոր խորհրդի անդամ, ինչպես նաև Էջմիածին ամսագրի հիմնադիր անդամ 1944-ից։ Մահացել է 1947 թվականի հուլիսի 21-ին։